Մասիսի ընտրված քաղաքապետին սպառնում է մինչև 8 տարվա ազատազրկում, ինչու Մասիսին ընտրեց զենքով բռնություն գործադրելու մեջ մեղադրվողին։ Հասարակական վայրում զենքով բռնություն գործադրելու մեջ մեղադրվող Մասիսի նախկին քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի դաշինքը հաղթել է դեկտեմբերի 5-ի թիմ ընտրություններում։ Մասիս խոշորացված համայնքի ավականու ընտրություններին գրանցված են երկու քաղաքական ուժ՝ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ու Դավիթ Համբարձումյան դաշինքը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Սայեն Հայրապետյանը ստացել է քվեների 47.38%, իսկ Դավիթ Համբարձումյան դաշինքը 52.59%, 14,943 ձայն։ Դավիթ Համբարձումյանը ՀՀ-նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետ Արշակ Հակոբյանի փեսան է։ Ուշագրավ է, որ թիմ ընտրություններին մասնակցած և հաղթած ՀՀԿ-ի և Քոչարյանի աջակից Դավիթ Համբարձումյանը անցել է մի քանի քրեական գործերով։ Առաջին անգամ Մասիսի քաղաքապետին մեղադրանք առաջադրվեց հեղափոխության ժամանակ 2018 թվականի ապրիլի 22-ին Էրեբունի վարչական շրջանում մի խումբ անձանց հետ ցուցարարների վրա հարձակվելու և քարերով մահակներով էլեկտրահարող սարքերով բռնություն գործադրելու համար։ Այդ փաստով Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը ձերբակալվեց։ Ձերբակալվել են նաև քաղաքապետի տեղակալ Կարեն Օհանյանը, Մասիս քաղաքի բնակիչներ 36-ամյա Սարգիս Սահակյանը, 22-ամյա Գևորգ Համբարձումյանը, որը Դավիթ Համբարձումյանի եղբայրն է, և 30-ամյա Գորխ Աչատրյանը։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին մեղադրանք էր առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 225-րդ հոդվացի առաջին և երկրորդ մասերով, քաղաքապետի տեղակալ Կարեն Օհանյանին, Մասիս քաղաքի բնակիչներ 1982 թվականի ծնված Ս. Սահակյանին, 1995 թվականի ծնված Գ. Համբարձումյանին և 1988 թվականի ծնված Գ. Խաչատրյանին մեղադրանք էր առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 225-րդ հոդվացի երկրորդ մասով։ Ավելի ուշ 2019 թվականին քնչական մարմինը հանցակազմի բացակայության պատճառաբանությամբ դադարեցրել էր Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի և ևս երկու հոգու նկատմամբ քրեական հետապնդումը մեղադրանքի մի մասով, սակայն զենքով խուլիգանության դրվագը մնացել է։ Դա վերաբերում է 2018 թվականին Արարատի մարզի Հայանիստ Հովտաշատ գյուղերի Խաչմերուկի բանուկ հատվածում տեղի ունեցած միջադեպին։ Արարատի մարզի մի շարք բնակիչներ ապրիլի 22-ին երթով շարժվել են դեպի Երևան մասնակցելու ժամը 19:00-ին հանրապետության հրապարակում նախատեսված հանրահավաքին, երթն արգելելու համար ժամը 16:00-ից 17:00-ի սահմաններում մի խումբ անձինք առանց հաշվառման համարանիշների ավտոմեքենաներով Արարատի մարզի Հայանիստ Հովտաշատ գյուղերի Խաչմերուկում փակել են դեպի Երևան տանող ճանապարհը բռնություն գործադրել, երթի մասնակիցների նկատմամբ կիրառել հրազեն 4 անձ ճանաչվել էր տուժող։ Դավիթ Համբարձումյանին մեղադրանք առաջադրվել այն բանի համար, որ նա 2018 թվականի ապրիլի 22-ին Արարատի մարզի Հայանիստ Հովտաշատ գյուղերի Խաչմերուկի բանուկ հատվածում մի խումբ անձանց հետ դիտավորությամբ կոպիտ կերպով խախտել է հասարակական կարգը, որն արտահայտվել է հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունքով, և զուգորդվել նույն օրը ժամը 19:00-ի սահմաններում հանրապետության հրապարակում կայանալիք հանրահավաքին մասնակցելու նպատակով դեպի նշված հրապարակ երթ կազմակերպած մասնակիցների նկատմամբ նախապես իրենց հետ վերցված զենքի և որպես զենք հանդիսացող առարկաների գործադրման բռնություն գործադրելով և գույքը ոչնչացնելով։ Քրեական գործով փաստական տվյալներ են ձեռք բերվել տեղի ունեցած միջադեպին Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի մասնակցության վերաբերյալ և նրան մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվացի 3-րդ մասով։ Այս գործով դատաքննությունն ընթացքի մեջ է, այս արարքի համար Մասիսի հաղթանակած քաղաքական ուժի ղեկավարին սպառնում է մինչև 8 տարվա ազատազրկում։ Իդեպ Դավիթ Համբարձումյանի եղբայրը Գոր Համբարձումյանը ևս ամբաստանյալ է նույն գործով։ Բացի դրանից նա անցնում է մեկ այլ քրեական գործով, առնչվում է շղթայական և կազմակերպված մարմնավաճառության գործի հետ։ Գոր Համբարձումյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 262-րդ հոդվացի 2-րդ մասի առաջին և 3-րդ կետերով, պորնկությամբ զբաղվելուն նպաստել է։ Շունը խեղդել և մասամբ հոշոտել է անասնագումում աշխատող կնոջը, բացառիկ մանրամասներ։ Այսօր դեկտեմբերի 6-ին դաժան և ողբերգական դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում, ժամը 15:15-ի սահմաններում ոստիկանության Վարդենիսի բաժին ահազանգ է ստացվել, որ Վարդենիս քաղաքի Թափեր կոչվող վայրում անասնագոմի տարածքում դիկա, ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ոստիկաններն ու քնիչները Ակունք գյուղի բնակիչ 40-ամյա Ռուստամ Սահակյանին պատկանող անասնագոմի մոտ կապված Շամբնի դիմաց գետնին ընկած վիճակում հայտնաբերել են մասամբ հոշոտված կնոջ դի։ Ձևել է, որ մահացածը Շիրակի մարզի բնակիչ 63-ամյա Գայանե Եղոյանն էր։ Տեղում Ռ. Սահակյանը ոստիկաններին և քննիչներին հայտնել է, որ իր շունը խեղդել է Գ. Եղոյանին, ով աշխատում էր անասնագոմում։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն, շանն էլ մեծ դժվարությամբ կարողացել են վնասազերծել և տեղավորել վանդակում։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Որոշ ժամանակ կլռեմ.
Զայրույթը զբավականին մեծ է, որ Ադրբեջանի բարեկամ Ռուսաստանից եւ թյուրքալեզու ՀԱՊԿ երկրներից փաստորեն փոխվել չենք կարում։ Աստված վկա, ես խղճում եմ այսօրվա մեր նվիրյալ քաղաքական գործիչներին, քանզի նրանք չեն թալանում եւ իրենց պաշտոնները չեն օգտագործում վիլաներ եւ դղյակներ կառուցելու համար, նրանք իսկապես փորձում են երկիրը ճահճից դուրս բերել, որտեղ երկիրը հայտնվել է նախորդ ռեժիմի բարոյական օրենքների զուրկերի վաստակների կողմից։ Իսկ ով էլ այսօրվա ազնիվ պաշտոնյային նախանձում է առնվազն հիմար է կամ անխելք, նրանց կարող են նախանձել միայն նախկին 1994 թվականից 2018 թվականների թալանչի պաշտոնյաները, որոնց լափը կտրվել է և ռասի պատվերներն այլևս պետական մասշտաբով չեն կարողանում կյանքի կոչել, չեն կարողանում մի քանի դրամի դիմաց Հայաստանի որոշ բաներ էլ պարտքով գույքի դիմաց ռասին նվիրել, ռասի դաբրոյով ՊՆ նախարար, ԱԱՑ-ի պետ և ԱԳ նախարար նշանակել, ռասի դաբրոյով հարձակվող թշնամու վրա չկրակել և այո, միայն նրանք կնախանձեն։ Ցավում եմ, որ ՀԱՊԿ-ից դուրս գալու հետ կապված լրագրողի հարցին վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց, որ չեմ կարծում կդիտարկենք ՀԱՊԿ-ից դուրս գալը։ Դե պարզ է, որ առանց պատրաստվելու նման բան հայտարարելը ևս պայթյունավտանգ է, քանզի Ռոբիկի և Սերժիկի օրոք ռուսը ամբողջ երկրի ուժային կառույցներում ռսի լրտեսներին է պաշտոնների նշանակել, գազը, ատոմակայանը, ջուրը, պղնձամոլիբդենը և այլն ռսի գրպանը մտցրել։ Հետգրություն։ Իսկ գրավոր ռդային դիմելու շուրջ տրված հարցի պատասխանից հասկացա, որ մայիսի 12-ին ՀՀ-ն արդեն իսկ ՀԱՊԿ-ին գրավոր դիմել է, բայց ՀԱՊԿ-ը վախից մտել է Էրդողանի ավտոտնակը։ Ուստի հասկացա նաև, որ Հայաստանը ունի լիարժեք հնարավորություն մայիսի 12-ի այդ անպատասխան թողնված գրավոր դիմումի փաստի շուրջ առանց վարանելու ըստ ՀԱՊԿ-ի կարոնադրության, որ երբ ՀԱՊԿ-ին գրավոր դիմում ես, բայց չեն օգնում քեզ, դու կարող ես հրաժարվել և դուրս գալ այդ կառույցից, ապա մենք կարող ենք օգտվել այդ հիմքից, բայց ցավոք դեռ մնում ենք պատճառը հասկացակ։ Երկրի ներսում ռուսների Համաճիկները շատ են և խանգարում են, իրոք ժողովուրդ ջան, հեշտ չի Ռոբիկն ու Սերժիկը ՀՀ-ի ներսում ամեն բան վաճառել են ռսին և բոլոր կառույցներում հարյուրավոր ռուսի շպիոն կադրեր նշանակել, որ այդքանից մաքրվել չենք կարող, չգիտեմ, առայժմ ոչինչ չգիտեմ, դե ինչ սպասենք աշխարհաքաղաքական զարգացումներին, ու ես լավը մի քիչ լռեմ համբերություն բոլորից և միայն խաղաղություն, բայց նորից եմ ասում, այսօրվա իշխանությունը նախորդ իշխանություններից մի քանի հազար անգամ համ հայրենասեր է, համ նվիրված, համ էլ շատ անկեղծ է։ Նրանք Ռոբերտ Քոչարյանի գրպանային ընդդիմությունն են, Մհեր Արմենիա։ Երեկ, երբ մի շարք քաղաքացիներ վաղ առավոտից բողոքի ակցիաներ էին անում և փակ էին պահում Երևանի մի շարք փողոցներ, Մհեր Արմենյան Facebook-յան իր էջում գրառում էր կատարել. Նիկոլ Փաշինյանի գրպանային ընդդիմությունն առավոտից փողոցները փակում շատ ծիծաղելի է. The show must go on. Armdaily.am-ը կապ հաստատեց երկիչ Մհեր Արմենյայի հետ, բարձելու թե ինչու է նման գրառում կատարել և արդյոք չի պատրաստվում միանալ հանրահավաքին։ Մենք որ սկսել ենք մեր համազգային շարժումը շուրնուխից քայլելով, որին հաջորդեց հացադուլը բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին կոչեին կանոն, որ միանան մեզ, քանի որ մենք գրպանային ընդդիմություն չենք, որևէ մեկի խաղը չենք խաղում, հետևաբար ոչ ոք չմիացավ մեզ, հարց է ծագում, ինչու պիտի մենք միանանք իրենց գրպանային խաղերին, ասաց նա։ Հարցին, թե ինչու է կարծում, որ բողոքի ակցիա իրականացնողները գրպանային ընդդիմություն են, պատասխանում է. Գիտենք, թե ինչ և ում շահերն են առաջտանում, որ չի մանենք, հաստատ չենք ասի։ Մենք պահանջում ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, իսկ իրենք անգամ հրաժարականը չեն պահանջում, պարզապես թղթերի հրապարակում են պահանջում, որը պարզապես գաղտնի պարունակություն ունեցող փաստաթղթեր են և հրապարակման առայժմ ենթակա չեն, ասաց Մհեր Արմենյան։ Մհեր Արմենյան պնդում է, որ բոլոր այն ընդդիմադիր ուժերը, որոնք Երևանից սկսել են այդ խաղերը, իրենք գրպանային ընդդիմություն են խաղում և նրանց պահանջի մեջ չկա կարևորը Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նրանք Ռոբերտ Քոչարյանի գրպանային ընդդիմությունն են, վերջում եզրափակեց Մհեր Արմենյան։